Ողջույն, սիրելիներս։ Լուսինը կարիչ նշանում է, այնտեղ կլինի ապրիլի 7-ից առավոտյան ժամը 09:32-ից մինչև ապրիլի 9-ը ժամը 15:52։ Լուսինը կարիչում դա Մարսի տունն է, առնականության պատերազմի կռվի տունն է։ Լուսինը կարիչ նշանում դա հավելյալ կիրք է, նաև շատ խորհրդավոր։ Այս օրերին կարող են շատ լինել կիրք, խանդ, ագրեսիա, իշխանություն և հաղթելու ցանկություն։ Այս օրերին հանցագործներն իրենց շատ դժվարությամբ են կառավարում։ Նրանք կարող են հակված լինել ծայրահեղություններին, նաև ավելի շատ կլինեն վեճեր և հոգեբանական ճնշումներ։ Ովքեր համարձակություն չունեին որևէ բան սկսելու համար, ապա այս օրերին շատ ճիշտ ժամանակն է սկսելու համար, քանի որ այսօր կլինենք ավելի քաջ և վճռական։ Մարսը դա մարտիկ է, հզորություն, ուժ, այդ իսկ պատճառով այս օրերին բոլորն այդպես կլինեն։ Աշխատանք և կարիերա։ Այս օրերին ոչ թե կակտիվանան միայն պայքարողներն ու հանցագործության հակվածները, այլ նաև ուժային կառույցներում ներգրավվածները, զինվորական, ոստիկան և անվտանգության կառույցները։ Մարդկանց մոտ կավելանա հետաքրքրություն մոգության, թուղթուգրի և գաղտնի էզոտերիկ գիտությունների նկատմամբ։ Այս չարագործների համար բավական աշխատանք կլինի, բայց ասեմ, որ այդ ամենը չի ազդելու դիմացինի վրա, այլ պտտվելու է դեպի ձեզ։ Նաև ովքեր որ ցանկանում են անել դա, պտտվելու է դեպի այդ մարդը, քանի որ այսօր ուժն է իշխում։ Արվեստագետների համար այս օրերը շատ բարենպաստ են։ Այս օրերն այդքան էլ բարենպաստ չէ ուսուցիչների համար, աշակերտներն ավելի շատ հետաքրքրի սիրային հարաբերությունները և դաժան կատակները։ Ֆինանս։ Այս օրը խիզախ մարդկանց օր է, ինչպես նաև մեծ կապիտալ ունեցող մարդկանց օր։ Այս օրերին կարող եք հանկարծակի կորցնել ձեր ֆինանսները կամ հակառակը, շատ ֆինանսական արդյունքներ ունենաք։ Միջին տարբերակ շատ հազվադեպ կարող է լինել։ Այս շրջանը մեծ ռիսկի շրջան է, մարդիկ միշտ ռիսկով մեծ ներդրումներ են կատարում, որը չենք կարող ասել կլինի լավ թե վատ։ Պետք է ռիսկ անել սկսելու համար, ոչ թե ներդրումների։ Եթե ցանկանում եք հաջողության հասնել, ապա մի հապաղեք, եղեք համառ։ Եթե վստահ չեք, ապա թույլ տվեք, դրանք անեն ուժեղ մարդիկ ձեր փոխարեն։ Այսօր կարող եք գնել բաժնետոմսեր, բայց ապացուցված և վստահելի։ Կարող եք նաև գնել մետաղյա իրեր, սպորտային մեքենա, ըմբշամարտի պարագաներ, էզոտերիկ գրականություն և արվեստի գործեր։ Սեր և հարաբերություններ։ Եվ լուսինը կարիճում է, ապա սերն ամենակրքոտն է և անկանխատեսելի։ Այն կարող է բերել և երջանկություն և ցավ։ Այս օրերին սկսված սիրավեպը տևում է շատ երկար, եթե առաջին օրը կլինի հետաքրքիր միմյանց հետ։ Այնուամենայնիվ երկու զույգերն էլ կարող են միմյանց հրահրել և էմոցիոնալ տանջել, սա է կարիճի սերը։ Սա կարելի ասել լուսնի ամենախանդոտ դիրքն է, երբեմն զույգերն առանց պատճառի կարող են խանդել միմյանց, բայց վերջում հարաբերությունները վերականգնվում են շատ արագ։ Հին ժամանակներում այս օրերին փակվում էին սիրո տաճարները։ Ինչպես են իրենց դրսևորում երեխաներն այս օրերին։ Երեխաներին դժվար է կառավարել, իրենք հակված են անել ամեն ինչ, հաճախ դառնում են շատ ագրեսիվ։ Ովքեր տանն ունեն դեռահաս երեխաներ, ապա իրենք կարող է հանկարծակի, ինչպես ասում են, բռնկվել ամեն մի խոսքից և արարքից։ Երեխաների սովորեցրեք կառավարել իրենց վախերը, թուլությունները, ագրեսիան, որպեսզի զգա ինքնատիրապետման դրական կողմերը։ Կարող եք երեխաներին տանել որևէ մարտարվեստի կամ որևէ սպորտի։ Դեռահասները լավ կլինի զբաղվեն որևէ սպորտով, որպեսզի այդ ագրեսիան և ուժը այնտեղ սպառեն։ Այս օրերին փորձեք ձեր երեխաների հետ չվիճել, դա ամենասխալ բանը կլինի, նա կհեռվանա ձեզանից։ Այդ օրերին միայն հարկավոր է ցույց տալ ձեր խնամքը երեխաներին և ձեր սիրելիներին նույնպես։ Եթե պետք է ցույց տաք ձեր սերը, ապա միաժամանակ բոլորին պետք է տաք, քանի որ կարող են խանդի դրսևորումներ լինել։ Սանրվածքներ կարիճի ժամանակ։ Այս օրերին բոլոր տեսակի սանրվածքները կարող են և դրական լինել, և բացասական։ Կարիճի ժամանակ անկանխատեսելի են։ Ավելի շատ դրանք կարող են ազդել ձեր անձնական կյանքի և հակառակ սեռի հետ հարաբերություններում։ Մաշկի խնամք։
Այս օրերին ձեր գեղեցկության համար շատ ժամանակ հատկացրեք։ Գնացեք մերսումների։ Նաև ջրային տարում ծնվածների համար օգտակար կլինի մկանների և հյուսվածքների խորը տաքացումը։ Ցուլերը պետք է ուշադրություն դարձնեն իրենց պարանոցին, դեկոլտեի հատվածին։ Կույսերն ու երկվորյակները կարող են դեմքի մաշկի երիտասարդացմամբ զբաղվել և հարթեցնեն նուրբ կնճիռները։ Կոսմետիկ բուժումը պետք է լինի ծծմբի և յոդի հոմեոպաթիկ պատրաստուկների օգնությամբ։ Խոյերը և առուծները կարող են խորը դեմքի մաքրումներ անել։ Հարկավոր չէ օգտագործել քսուկներ, որոնք պարունակում են հորմոնալ հիմունքներ, արհեստական որևէ միջոցներ։ Հարկավոր չէ նաև նոր իրեր գնել ձեր զգեստապահարանի համար, ինչպես նաև կենցաղային իրեր։ Կարող եք գնել որևէ թալիսմաններ, քարեր և ամուլետներ, բայց որ դուք ձեր էներգիայով ակտիվացնեք, մի գնեք արդեն իսկ որևէ մեկի էներգիայով քարեր կամ որևէ իրեր։ Նման օրերին մարդիկ հակված են հագնելու սև կամ մուգ երանգի հագուստներ, բայց ավելի վառ աքսեսուարներ և շրթներկներ։ Այդ օրերին միշտ սկսում են գայթակղել հակառակ ձեռքի ներկայացուցիչներին, կարծես դառնում են վամպիր։ Եվ իհարկե կոսմետոլոգիան օգտակար կլինեն որևէ յուղերով մերսումներ։ Հնարավորին դեպքում նվազեցրեք ջրային մաքրումները, օգտագործեք մաքրող քսուկներ։ Խուսափեք սպիրտային լուծույթներից, քանի որ նա ավելի է յուղոտացնում ձեր դեմքի մաշկը։ Սկզբում հավաքում է բոլոր յուղերը, այնուհետև ավելի շատացնում, քանի որ օրգանիզմում հակառակ ռեակցիա է տեղի ունենում և սկսում է տալ ավելի յուղայնություն, որի դեպքում արդեն ավելի կդժվարանաք ազատվել դրանից։ Դա միայն շատ չոր մաշկի համար է լավ։ Ինչպես նաև կարող եք որոշ պրոցեդուրաներ անել պարանոցի և դեկոլտեի հատվածում։ Կարող եք նաև տաք և սառը կոմպրեսներ դնել։ Այգեգործության համար խխունչների դեմ պայքարի ժամանակն է, ինչպես նաև կարող եք տնկել լոլիկ, վարունգ, դդմիկ, ծաղկակաղամբ և լոբի։ Կարող եք նաև հողը թուլացնել և ջրել։ Ինձ այգեգործները կարող են գրել ցանկացած որևէ ինչ-որ մթերքի համար, եթե ցանկանում եք տնկել կամ որևէ խնամք։ Պտղատու ծառերի ետում և պատվաստում աճող լուսնի ժամանակ ծառերը չի կարելի նաև կտրել։ Եվ իհարկե առողջությունը, երբ որ լուսինը կարիճում է գտնվում, ես սա առանձին լուսնային օրերի մեջ արդեն չեմ նշի, քանի որ սա վերաբերվում է այս մի քանի օրվան։ Ուշադրություն դարձրեք ձեր սեռական օրգաններին, ուղիղ աղիքին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին, շագանակագեղձին։ Ընդհանրապես վիրահատություններ կարելի է նվազող լուսնի ժամանակ, բայց այս օրգաններում չի թույլատրվում ոչ մի վիրահատական միջամտություն։ Ուշադրություն դարձրեք այս օրգաններին, քանի որ սրանք ավելի զգայուն են այս օրերին։ Այսքանը, սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։